Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Արդեն որ երրորդ օրն է, որ պատերազմի մեջ ենք։ 21, չէ՞, 21-րդ օրն է։ Ու լավ հիշում եմ, որ երբ որ խոսակցություններ կար, մարդիկ ասում են, «Էս ինչ պետություն է, ինչը չլինի, բան, մեզ երկու օրում, երեք օրում կվնասեն, էս կանեն»։ Եվ ես այսօր հետաքրքիր մի տեղ եմ ընտրել, որ միասին պետք է կարդանք, ամեն բան այս աշխարհի վրա ապրող մարդը հաշվի առնում, ամեն բան, ասում է կեղծավորներ, երկինք, երկիր քննել գիտեք եւ այլն, չէ՞, Հիսուսն էլ ասում, ամեն բան մարդը այս երկրի վրա հաշվի առնում, բայց մոռանում է մի հատ կարևոր գործոն, տիրոջ կամքը, բա Տերը ինչ անում։ Եվ շատ-շատ պետություններ, թագավորություններ այսօր կործանվել, վերացել, գնացել են, որովհետև Աստծո առաջ չեն խոնարհվել, որովհետև Աստծուն չեն պաշտել, ոնց որ պետք է սիրելիներ։ Բայց մենք այսօր այն սերունդն ենք, որ մեր հայրերի շնորհիվ եկե հասել ենք այստեղ եւ սիրելի քույր երեխաներ, այսօր հերթը մերն է, որ մենք մեր ճշմարիտ Աստծո հավատքը ուրեմն ընդունող, պահող ու փոխանցողներ լինենք։ Եվ գիտեք, հեշտ չէ նաև Հիսուս Քրիստոսի ժամանակ։ Մենք կարող այսօր մտածում ենք, պատերազմի մեջ ենք, ասում ենք, դե ամեն բան մտներից չի գալիս, այո, Հիսուսի ժամանակ էլ հեշտ չէր։ Ստրկություն, գերություն, ատելություն, թշնամություն, կայսրություններ, կայսրության դեմ, ծանր վիճակներ էր։ Բայց Աստված, Քրիստոսը երբեք ու երբեք չէր դադարում մարդկանց խաղաղության, ավետարանի բարի լուրը փոխանցելու, ճշմարտությունը կյանքով ապրելու եւ ցույց տալու, եւ փաստ եղավ նա, որ մեր Տերը մեր փրկության համար խաչը բարձացավ, խաչի վրա մահացավ, թաղվեց ու երրորդ օրը հարություն առավ։ Օրհնյալ լինի մեր հարության Տերը, ամեն։ Այսօր կարդալու ենք մի հատ հետաքրքիր հատված, եւ ճիշտ էս այնտեղ նաեւ որ Իսրայելին Աստված Եգիպտոսից հանում է։ Եվ ըստ Աստծո խոսքի, կարծես թե առաջի պատերազմը, հա, որ Իսրայելը պետք է ինքը պատերազմեր։ Պատերազմ ամաղեկի դեմ։ Ամաղեկացիները եկան ու ռապիդումի պատերազմեցին Իսրայելի դեմ։ Նայեք, էլի թշնամին ինքն է հարձակվում։ Մենք էլ այսօր մեր համար հանգիստ խաղաղ, բայց ինչ եղավ, թշնամին է մեր վրա հարձակվում։ Մովսեսը ասաց Հեսուին. «Ուժեղ տղամարդիկ ընտրիր, և առավոտյան վեր կենալով պատերազմիր ամաղեկացիների դեմ, ու ես կգամ ու կկանգնեմ բլրի գագաթին, և Աստծո գավազանը կլինի իմ ձեռքին»։ Ուրեմն ծանր իրավիճակ, ամաղեկը գալիս հարձակվում է Իսրայելի վրա, և Մովսեսը Հեսուին հետաքրքիր հրահանգ է տալիս։ Ասում է նայ Հեսու. «Ուժեղ տղամարդկանց ընտրիր և առավոտյան վեր կաց գնա պատերազմի»։ Ինչի է սենց ասում Մովսեսը Հեսուին, սիրելիներ, որ մենք հասկանանք, որ շատերը պետք է ասեն, «Բա Աստված ջան, դու ես հանել ժողովրդին, բերել ես անապատ, Մովսես ջան, ինչ Հեսու, ինչ ուժեղ տղամարդիկ, դե հարցները լուծի սրանց»։ Բայց հետաքրքիր բան ասում, ասում է ուժեղ տղամարդկանց հավաքի։ Գիտեք, մեր կյանքում պահեր է գալիս, որ մենք մեր դերը պետք է ունենանք այս մեր կյանքի մեջ։ Աստված իրա գործը անում է միշտ, արել է, անում է, բայց բաներ կա մեր մարդկային գործոնը պետք է լինի, մեր հոժարությունը, մեր կամքը, և Մովսես Հեսուին ասում է ուժեղ տղամարդկանց հավաքի։ Այսօր նույնը մեզ է ասում, մենք այսօր սիրելի քույրեր, եղբայրներ, թուլանալու իրավունք չունենք, մենք պետք է Աստծով ուժեղանանք, կին ենք, տղամարդ ենք, երեխա ենք, ինչ որ ենք, այսօր ծանր իրավիճակ և ամեն մեկիս ուժեղ լինելը շատ կարևոր է։ Եվ մեր վարչապետը որ երբեմն խոսքի մեջ ասում է, «Եվ այդ մեկ մարդը դու ես»։ Եվ ոնց որ մարգարեն ասում, «Տեր, գնամ ինչ ասեմ»՝ մատը դնում է իր վրա, ասում, «Ահա ես»։ Եվ այսօր ամեն մեկս պետք է Աստուն ասենք, «Ահա ես, Տեր Աստված»։ Եվ որպես մարտնչող զինվորներ, Քրիստոսի զինվորներ,
որ սատանայի դեմ մենք աղոթներով մարտնչում ենք այս օթի մեջ եղող ամեն տեսակ զորությունների դեմ, մենք այսօր զինվորի նման պետքա ուժեղանանք, թույլ մարդուն կռիվ չեն տանում, սիրելիներ։ Մովսեսը լավ գիտի, դրա համար ինչ ասում, Եսուին ասում է ուժեղներին հավաքի։ Այսօր մենք որպես քրիստոնյաներ պետքա թե աղոթքի մեջ, թե ծառայության մեջ ամեն տեղ չթուլանանք։ Ինչ ուժները սպատում է, պետքա անենք, պետքա քաջանանք, պետքա ուժեղանանք, իրավունք չունենք հետ գնալու, իրավունք չունենք ասելու վայ, վերջ եւ այլն այս վիճակը, իրավունք չունենք, սիրելիներ, ուղղակի։ Եվ Մովսեսը հրանգում է, որ Հեսուն հավաքի ուժեղներին։ Ուժեղ ինչ էր, ուրեմն այդ ժամանակ հիշում եք, ստրուկ էին իրանք։ Ստրուկները ինչ էին անում, սիրելիներ, ծանր աշխատանք, կերակրում էին հավանաբար քիչ, բայց գործները ֆիզիկական գործ էր։ Եվ այսօր ֆիզիկական աշխատանք անողը ճիշտ է հոգնում, բայց ինքը նաև ուժեղանում է։ Եվ Մովսեսը ասում է այդ մարդկանց, ուժեղներին ասում է հավաքիր, որպեսի պատերազմես ամաղեկի դեմ։ Եվ ես կգամ ու կկանգնեմ բլրի գագաթին, եւ Աստծո գավազանը կլինի իմ ձեռքին։ Մենք գիտենք այդ գավազանով Մովսեսը ինչեր էր անում։ Եվ Մովսեսը ասում է, ես բլրի վրա եմ կանգնելու։ Հեսուն արեց այնպես, ինչպես իրեն ասել էր Մովսեսը։ Նա պատերազմեց ամաղեկացիների դեմ։ Այս մի նախադասությունը, այնքան սքանչելի նախադասություն է, այս որ ուզում եմ, որ մենք և մեր զավակները, մեր քուր եղբայրները, բոլորս այս բանը հստակ իմանանք։ Ասում է, Հեսուն արեց այնպես, ինչպես իրեն ասել էր Մովսեսը։ Հեսուն իրանից բաներ չավելացրեց, ասեց ճիշտ այնպես արեց, ինչպես Մովսեսը ասել էր։ Մենք երբեմն լսելու խնդիր ունենք, շատ հաճախ որպես քրիստոնյաներ, որպես մարդիկ, մեզ ասում են այս բանը սենց արա, մենք գնում լրիվ հակառակ բան ենք անում։ Եվ այս մեր կռվի մեջ է, տեղեր կա, երբեմն երեխեքի հետ, երբ որ զրուցում եմ, մի հատ վարժություն կար իրանց որպես օգուտ, ասում եմ, ենթադրենք Աստված չանի, ինչ որ պայթուն ա եղել, դու չպիտի ասես, վայ, հլը նայեմ, ուր ա, ինչը, պիտի արագ պարկես, որ այդ պայթունը այդ վտանգը անցնի, չնայես, այս ինչ էր, այն ինչ էր եւ այլն։ Եվ շատ զինվորներ էլ այսօր շատ-շատ վնասվում են, երբ որ հրամանատարների ասածը չեն անում։ Երբ որ ես ծառայում եմ, ես զորամասում տարան, ասեցին, «Այս բլրից գլուխը վերև մի հանեք, որովհետև կրակում են այդ կողմից»։ Մարդկար ասում էր, «Հլը տենամ ինչ է անդեղում»։ Մի անգամից դիպուկահարը կրակում էր այդ խեղճին։ Այսինքն նույնն է, որ ես հրամանը չեմ կատարում, տարացի ոնց որ ինձ ասվածա։ Մենք պետք է սովորենք ճիշտ այդպես, ոնց որ Մովսեսը ասեց ու Հեսուն լսեց, մենք էլ այս օրերի մեջ ամենամարդուն հարցերի մեջ մեր Աստծուն պետք է սկսենք լսել, եթե երեխա ենք, մեր ծնողներին պետք է լսենք, միշտ ասում եմ սա, օրհասական պահը երեխեքը շատ ուրախ պետք է լսեն իրանց ծնողներին։ Ծնողը ասում է, գնա աճ, գնա աճ, գնա ձախ, գնա, չպիտի հակաճառենք, չպիտի կապրիզնություններ անենք, չպետք է ուրիշ բաներով զբաղվենք, որովհետև կարևոր է մեկս մեկի մասին իմանալը, լսելը, ուրախ լինելը, հոգ տանելը։ Իսկ այդ ամեն ինչը կլինի, եթե մենք կարողանում ենք իրար լսել, եւ ոչ միայն լսել, այլ տարածի լսել ու կատարել։ Հիսուսը մի անգամ առաքի մեջ ասում է, երկու եղբայրներ կային, հայրը մեկին ասում է, գնա այգին, ասում է, չէ, չեմ գնա, փոշմանում գնում ա, մեկին էլ ասում է, լավ եղավ, հայր ջան, կգնամ, բայց հետո չի գնում, եւ հարցնում ա, որ մեկը կատարեց հոր կամքը։ Ասում են, այն մեկը, որ սկզբից ասես չեմ գնա, բայց հետո գնաց։ Իրական լսելը սա է, որ մենք կյանքով գործողությամբ կատարենք։ Ահարոնը, Մովսեսը, Ահարոնը եւ Օվերը բարձացան բլրի գագաթը։ Եվ երբ Մովսեսը բարձրացնում էր ձեռքերը, հաղթում էր Իսրայելը։ Իսկ երբ իջնում էր ձեռքերը, հաղթում էին, իջեցնում էր ձեռքերը, հաղթում էին ամաղեկացիները։ Եվ քանի որ Մովսեսի ձեռքերը ծանրանում էին, Ահարոնն ու Օվերը մի քար բերեցին եւ նա նստեց դրա վրա, ապա Ահարոնն ու Օվերը մեկն այս կողմից, մյուս այն կողմից բռնեցին նրա թևերի տակից։ Այսպեսով Մովսեսի ձեռքերը մինչև արևի մայր մտնելը
բարձացած մնացին։ Ուրեմն Մովսեսը Ահարոնի ովրի այդ բարձրանում է, որ ձեռքերը բարձրացնում է, Իսրայելը ներքևում պատերազմում է, բայց սարի վրա որ նայում են, ոնց որ խաչը տեսնեն։ Ահա խաչը հին ուխտի մեջ, խաչի խորուրդը սիրելիներ։ Հեշտ բան չի, գիտես, ձեռքի հետ բարձրացրած պահես։ Հլա առավոտից երեկո փորձեք սենց պահեք, չեն կարա։ Ինչ են անում, սենց գիտեք ինչ ա լինում, Արունը հետ ա գնում, ծանրանում ա սկսում ա ձեռքերը դրդրալ, հա։ Բայց ինչ են անում, Ահարոնն ովրը ասում ա բերեցին քարդրին, որ Մովսեսը նստի, ձեռքերի տակ էլ ընկան, ամեն մեկը պահեցին, և մինչև երեկո ասում է, ձեռքերը վերև պահած մնացին, որովհետև Աստված Մովսեսին, Մովսեսի և Իսրայելի հետ էր, և Հեսուն լսում էր այս բանի մեջ, և ասում է Հեսուն սրակոտոր արեց ամաղեկացիներին ու նրանց ողջ զորքը, և Տերը ասաց Մովսեսին, այս դեպքը որպես հիշատակ գրի առ, հաղորդիր Հեսուին, որ ամաղեկացիների հիշատակը ջնջելու եմ երկրի վրայից երկնքի ներքո։ Մովսեսը տիրոջ համար զոհասեղան շինեց, և դրա անունը դրեց Տերն է իմ ապավենը, Եհովա Նիսի։ Ուրեմն հին ուխտի մեջ, երբ որ կարդում ենք, տարբեր իրավիճակների մեջ Աստված տիտղոսներով, հա, ոնց որ ասում են Եհովա, ճիշտ այդպես Աստված Եհովա Նիսի է, Էլ Ռոյի է, և այլն, հա, իր անուններն է, և ասում է Տերը իմ ապավենն է, Եհովա Նիսի նշանակում է Տերը իմ ապավենն է, ասելով Տերը իր անտեսանելի ձեռքով պատերազմելու է ամաղեկացիների դեմ սերնդե սերունդ։ Հետաքրքիր մի հատ բան ա լինում, սիրելիներ, պատերազմից հետո ասում ա կգնաս, միշտ այս դեպքը հիշես, և Մովսես այս դեպքի հիման վրա զոհասեղան ա շինում, տիրոջ անունն ա բարձրացնում։ Այսօրվա այս կարճ պատգամի իմաստը սա ա, սիրելիներ, որ մենք այսօր որպես քրիստոնյաներ չթուլանանք, որ մեր ձեռները իջացնենք, հենց մեր ձեռքերը իջացնենք, թշնամին գլուխ ա բարձրացնում։ Այսօր այսքան աղոտք, այս 21 օրը, որ քրիստոնյա աշխարհը ամբողջությամբ մեր ազգի մասին խոսենք, Սփյուռքի մասին խոսենք, գիշեր ցերեկ 24 ժամի աղոտքներ անում, եկեղեցիներում պատարակներ, աղոտքներ, անընդհատ մեր ձեռքերը մեր զինվորների հետ մենք վերև պետք ա բարձրացնենք։ Հենց մի քիչ թուլացնում ենք, մեկ է պարտության ձայներ ենք լսում, հենց բարձրացնում աղաղակում ենք, հաղթության ձայներ ենք լսում, և ամենակարևորը, սիրելի քույրեր եղբայրներ, այս պատերազմի մեջ ոնց որ Հեսուն հասկացավ և տեսավ, որ Տերը ասում է իր անտեսանելի ձեռքով պատերազմելու է ամաղեկացիների դեմ։ Երկու օր առաջ իմ սաներից մեկի, զինվորներից մեկի հետ էի խոսում, հրաշքներ ա պատմում, ասում ասին ա վկայում, սենց զարմանում ես, այսօր պատարակին քահանան հետաքրքիր խոսքեր ասեց, ասեց ուզում եք տեսնեք, ասում գնացեք մարտի դաշտ, Աստված ընդեղը, շատ հետաքրքիր բան ասեց, այսինքն անհնար այդ առավիրքի մեջ, որ կյանքի ու մահվան առաջ ա մարդը կանգնած ու տեսնում Աստծո մեծագույն պահպանությունը և հրաշքը, ի՞նչ ա էսի։ Եվ սիրելիներ, այսօր մեր համար էլ մենք աղոթքով չթուլանանք, որ Աստծո անտեսանելի ձեռք է այսօր պատերազմում ա մեր համար։ Մենք շատ քիչ բան գիտենք, ասում եմ, նպատակ էր դրված մեզ երկու օրում ոչնչացնեին, այսօր 21-րդ օրն ա, եթե ասում ա Տերը չպահի, իզուր տեղն են պահապանները ասում, այս Սաղմոսի մեջ, Սաղմոս 127-ը շատ սքանչելի ասում։ Եվ սիրելի քույրեր եղբայրներ, խոսքս ուզում եմ ավարտեմ, որ մենք այս պատերազմը այսօր մենք չենք ուզել, իրանք են ուզել, բայց մենք ամեն մեկը պիտի քաջասիրտ լինենք, քաջ մարտիկների նման լինենք, այո, զոհեր ենք տալու, փաստ ասա, բայց մենք պետք ա հիշենք, որ մենք պետք ա կանգնենք մեր հայրենիքի մեջ, մեր հողի ջրի մեջ, մեր աղոթքով, որս ինչով կարանք պետք ա օգտակար լինենք, և այս բարի պատերազմը պիտի հաղթենք, որովհետև ասում ա տիրոջ անտեսանելի ձեռքը Իսրայելի հետ էր, հաղթություն էր տալիս, սիրելիներ, և մենք այսօր թուլանալու այդ ժամանակը չունենք, մենք Քրիստոսին պետք ա վստահենք, և Քրիստոսով պետք ա կարողանանք գնալ առաջ։
Այսօր պատարակի ժամանակ քահանան եւս մի դեպ պատմեց, վկայություն սայլ պատմենք ու վերջացնենք։ Ասում է իր զինվորներից մեկի հողարկավորության հոգի անգստին էր եւ ծնողներից մեկին պետքա մխիթարեր, ասում է ես չգիտե ինչ ասեի, բայց հետաքրքիր բան ասեց։ Ասեց, երբ որ Հիսուսին խաչում էին, Աստվածամայրը նայում էր, ոնց է իր որդին մահանում, նայում էր։ Եվ ինքը, երբ որ որդին մահացավ, ասեց, ինքը տեսավ, որ իր որդին, իր սրտի մեջ հավատում էր, որ իր որդին խաչի վրա մահացավ համայն աշխարհի փրկության համար։ Եվ ասեց այդ մայրիկին, ասեցի, մայրիկ, այսօր քո որդին, որ նա զոհվել է, նահատակվել է որպես սուրբ, սուրբ նահատակ, ինքը իր կյանքը դրել է, որ այս մեր հայրենիքը ապրի, մենք ապրենք, հայրս ապրենք։ Ամեն մի զոհ աննպատակ չէ այսօր։ Դրա համար այսօր, որ ովքերս որ ողջ ենք դեռ ֆիզիկապես, մենք ամեն բանով պետք է կանգնենք, ամեն ինչով պետք է աղոթք անենք, նպաստենք, օգնենք, մեր զինվորների մեջքին կանգնենք, որովհետև կյանքի ու մահվան կռիվասը։ Եվ Տերը թող իր անտեսանելի ձեռքը պահի մեր հայոց բանակի վրա, մեր հայոց աշխարհի վրա, մեր Արցախ հանրապետության վրա, մեր Սփյուռքի վրա, եւ թող համայն հայության առաջ թող մարդիկ հասկանան, որ սրանք Տիրոջ զավակներն են։ Եվ այս ամաղեկի պարտությունից հետո ամբողջ ազգերը սարսափում էին Իսրայելից, որովհետև ասում են, սրանց Տերը Աստված է, որովհետև զորավոր մեծ գործեր էր անում Տերը։ Թող Տերը իր հրաշագործ ձեռքերով, իր զորությամբ թող մեզ բոլորիս հաստատի, զորացնի և մեզ հաղթություն տա իր անվան ու փառքի համար, ամեն։